Թուրքիա, Ադրբեջան, Պակիստան երանգյունու աճող թշնամանքի պատճառով հյուսիս-հարավ միջազգային տրանսպորտային միջանցքի շինարարության և շահագործման հարցում Իրանը և Հնդկաստանը շեշտը դնում են Հայաստանի, այլ ոչ թե Ադրբեջանի վրա, նշում են հույն փորձագետները։ Քանի որ թուրքական Լիրան կրկին անկման ռեկորդներ է սահմանում, ապա Թուրքիան խիստ սահմանափակված է Կովկասում ևս մեկ պատերազմի մասնակցության հնարավորությամբ, հատկապես հաշվի առնելով այն, որ Անկարան ակտիվորեն պատրաստվում է Սիրիայում քրդերի դեմ լայնածավալ ռազմական գործողության։ Դա փաստորեն նշանակում է, որ եթե Ադրբեջանը նոր պատերազմ հրահրի տարածաշրջանում, Անկարան հազիվ թե Բաքվին այնպիսի օգնություն ցուցաբերի, ինչպիսին անցյալ տարի էր հայերի դեմ։ Մանավանդ, որ այժմ խոսքը Իրանի դեմ պայքարի մասին է։ Արդյունքում տարածաշրջանում աճող անկայունության պատճառով, որը հրահրում է Ադրբեջանը, նա դադարում է հուսալի գործընկեր լինել, ուստի Իրանն ու Հնդկաստանը շեշտը դնում են Հայաստանի վրա, իսկ Ադրբեջանը կկորցնի տրանսպորտային հզոր շուկայի մաս դառնալու հնարավորություն։ Սա դրական է Հայաստանի համար, եթե իհարկե Երևանը ակտիվ գործի։ Թուրքիայի նախկին վարչապետ Ահմեդ Դավութոգլուն առադարձել է Սիրիայում արկա իրավիճակին և այդ իրավիճակը վերագրել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ Սոչիում ունեցած բանակցությունների ժամանակ Էրդողանի կրած պարտությանը։ Եթե Սիրիայում արկա խնդիրները շարունակվում են, դա նշանակում է, որ հարգարժան նախագահ Էրդողանը Սոչիում բանակցությունների ժամանակ տանուլ է տվել։ Առանց Պուտինի աջակցության Սիրիայի ռեժիմը չի կարող տեղից շարժվել, ասել են նա։ Հիշեցնենք, որ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն այսօր հայտարարել է, որ Ռուսաստանի և ԱՄՆ-ի Սիրիայի հարցում իրենց պարտավորությունները չկորցնելու ֆոնին Թուրքիան կձեռնարկի բոլոր անհրաժեշտ քայլերը Սիրիայի տարածքում ահաբեկչության սպառնալիքը վերացնելու համար։ Չավուշօղլուն խոսել է նաև Արցախի գրավյալ տարածքների վերականգնման մասին, նշելով. Ղարաբաղի վերականգնման աշխատանքների արագացման համար անհրաժեշտ է տարածքներն ականներից մաքրել, որոնք հայերն են տեղադրել։ Հայտնի չէ, որտեղ են ականներ տեղադրված։ Հայերը Ադրբեջանին են փոխանցել ականապատ դաշտերի որոշ քարտեզներ, սակայն մնացածները դեռ չեն տրամադրել։ Հայաստանը պետք է հնարավորինս շուտ Ադրբեջանին փոխանցի այդ տարածքներում տեղադրված բոլոր ականների քարտեզները։ Ի վերջո, տարածքները պետք է ականներից մաքրվեն, որպեսզի մարդիկ իրենց կյանքը չկորցնեն հայրենի հողերում։ Ադրբեջանը երբեք միայնակ չի եղել, մենք երբեք Ադրբեջանին միայնակ չենք թողնի, ասել է Չավուշօղլուն։ Թուրք նախարարը լավ կլիներ խոսել նաև Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների մասին, որոնց վերադարձն ամրագրված է 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության մեջ, սակայն այն ադրբեջանական կողմը չի կատարում։ Թուրք նախարարը նաև չի հիշել, թե ինչպես ամիսներ առաջ Արցախի գրավյալ հայկական Շուշի ուղևորվելիս Թուրքիայի ու Ադրբեջանի նախագահները ցինիկաբար քննարկում էին Բաքվում պահվող հայգերիների հարցը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է աշխատանքային այցով Հայաստանում գտնվող Իրանի Իսլամական Հանրապետության գլխավոր դատախազ Մոհամմադ Ջաֆար Մոնտազերին։ Հանդիպման ընթացքում Մոնտազերին նշել է. Իհարկե, կորոնավիրուսի պատճառով այս այցը մի փոքր հետաձգվեց, ավելի ուշ կայացավ։ Նախքան իմ այցը Հայաստան, 2-3 օր առաջ ես հանդիպել եմ նախագահ պարոն Ռայսիի հետ։ Նա խնդրեց իր ջերմ ողջույնները փոխանցել ձեզ, կովեստի խոսքեր հնչեցրեց ձեր մասին և ընդգծեց. Այն հանդիպումը, որ ունեցել եք, շատ լավ և արդյունավետ է եղել, մենք շահագրգիռ ենք Հայաստանի հետ կապերի զարգացմամբ, իշահ մեր երկրների։ Մոնտազերին ընդգծել է, որ Իրանը հարևանների հետ հարաբերություններում առաջնորդվում է բարիդրացիության քաղաքականությամբ, միևնույն ժամանակ երբեք թույլ չեն տա, որպեսի երկրի սահմանների երկայնքով տեղակայվեն ահաբեկիչներ և պատերազմ հրահրող ուժեր։ Ֆակտորը զրուցել է Արցախի նախկին արտգործնախարար Արման Մելիքյանի հետ։ Վերջերս շատ է խոսվում բանակցային նոր 3 գումարած 3 ձևաչափի մասին, ինչ դերաբաշխում է լինելու ռեգիոնում ձևաչափի հնարավոր իրականացման դեպքում։ Ամենայն հավանականությամբ այս ձևաչափի հիմնական նպատակը մեկն է լինելու Հարավային Կովկասի 3 հանրապետությունների միջև խորհրդային նախկին վարչական սահմանները որպես միջպետական սահմաններ փոխադարձաբար ճանաչել տալը։ Իրանը, Թուրքիան և Ռուսաստանն էլ այդ փոխադարձ ճանաչման գործընթացի իբր հաշտ ու խաղաղ իրագործման երաշխավորի դերում հանդես կգան։ Այս համատեքստում Իրանի շահնային կլինի, որ Սյունիքի թուրքացման վտանգը կարող է տեսականորեն կանխվել։ Վրաստանն էլ այս ձևաչափով կարող է առաջ մղել Հարավային Օսիան և Աբխազիան իր վերահսկողության տակ վերադարձնելու պահանջը։
Իդեպ Արցախում ռուս խաղապահների ներկայությունը նաև վրացական այդ պահանջը չեզոքացնելու երաշխիք է Մոսկվայի համար։ Այդուհանդերձ, եթե Իրանի ռեժիմը տապալելուն ուղված ջանքերն ակտիվանան և հաջողությամբ պսակվեն, ապա 3+3 ձևաչափը դժվար թե որևէ առարկայական արդյունքի հասնի։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին հայտարարել էր, որ Վրաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ավելի սերտ համագործակցության համար պետք է ստեղծել նոր հարթակ։ Նոր հարթակների ստեղծման մասին հայտարարությունները կարող են վերածվել իրական քայլերի, կան դրա համար նպաստավոր պայմաններ։ Վրաստանը նախկին խորհրդային միջհանրապետական վարչական սահմանները փոխադարձաբար միջպետական սահման ճանաչելու հարցում Ադրբեջանի ու Հայաստանի համար մտերմիկ և շահագրգիռ միջնորդի լավագույն թեկնածուն է, քանի որ վերջիններիս հետ որևէ հարցում լուրջ հակասություն չունի։ Մենք պետք է հիշենք, որ 100 տարի առաջ հարավային Կովկասի բոլշևիկա-քեմալական բաժանման արդյունքում տարածքներ շահեցին Վրաստանն ու Ադրբեջանը, մինչդեռ Հայաստանը զրկվեց իր տարածքի կեսից։ Մասնակիցների մեծ մասի շահերի համընկման պատճառով 3+3 ձևաչափը Հայաստանի համար հին տաշտակին վերադարձ է նախանշելու։ Արդյոք դա չի նշանակում, որ ականատեսնենք ԵԱՀԿ Մինսկի խմբի հիմնախնդրի կարգավորման գործընթացից դուրս մղմանը։ Դա վնասելու է հայկական շահերի առաջ մղմանը, թե ոչինչ իրականությունում չի փոխվելու։ Այստեղ շատ նուրբ մի տարբերություն պետք է հաշվի առնենք։ 3+3 ձևաչափը կոչված է լինելու նպաստել հարավային Կովկասի 3 հանրապետությունների միջև հարաբերությունների կարգավորմանը, բայց առաջին հերթին փոխադարձաբար նախկին խորհրդային վարչական սահմանները որպես միջպետական սահմաններ ճանաչելու հարցի լուծմանը։ Մինչդեռ Մինսկի խմբի առաջնահերթությունը Արցախյան հակամարտության կարգավորումն է։ Այսպիսով 3+3 ձևաչափը և Մինսկի խումբը կարող են որոշակիորեն բաշխեն դերերն ու առերևույթ միմյանցից անկախ գործել։ Պետք է նաև նկատել, որ տարածաշրջանային համագործակցության հնարավորության մասին բանակցությունները շեղում են հիմնախնդրի լուծման կարիք ունեցող հիմնական խնդրից՝ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որոշումից։ Հետաձգում են այդ հարցի լուծումը։ Դուք նման միտում տեսնում եք ժամանակը հոգուտ, թե ի վնաս մեզ է աշխատելու։ Ըստ էության, այժմ կարելի է ենթադրել, որ նպատակ է դրվել տարածաշրջանային համագործակցության հեռանկարն ազատել Արցախյան հիմնախնդրի խաղաղ կարգավորման գործընթացից։ Ժամանակն էլ ինքնին որևէ մեկի օգտին չի աշխատում։ Դերակատարներն իրենք են իրենց գործողությունների կամ անգործության արդյունքում դառնում շահող կամ կորցնող կողմ։ Մենք մեր քաղաքական, ռազմական, իշխանական վերնախավի անհերատեսության, աններելի, անսկզբունքայնության ու պարապ գոռոզության պտուղներն ենք այսօր ճաշակում։ Գուցե այս աղետը դաս դառնա և մենք վերափոխվենք ու վերաիմաստավորենք մեր արածն ու չարածը։